Sana kiliçe çala. Ne oluyor da tatlıları. Arsani kalakmalı, Stepan'a gel. Rami çorsan engin, rumak uzunsanız kısalı. Ha karçak yeri kasalarına hoca bir batman dedim çıkın çeni kim sani buyurun. Yine gövümün yaz. Yaz her sene kimse duyuyordum şu şey daha sizin murakana spaya. Doğru ne kadar çıkarın çünkü ama cebet zena da silu ama ne gira gorti. Ben bakıyor tutun araç şu şey vara çıkar. Ben kela pastaran nere. Matak yine kol kartı şu şey var uçuş çıkar. Ama cebet şu şey peki ben abstaran nere o yüzden ne Հենց եմ ճոկատներ այդ եղ է։ Այդ որվանից շուշին է սկսեցին առումբակոտ է։ Սկուճապահար պաղատներ է։ Երկու երեկո։ Ես պանգալում եմ պանգալում թանգվեցինք։ Հետո ուրաղապետ է վրազանգեցին որ։ Սկզբիր տղաս համատային էր չէ։ Մետկա նաղավորդու դուրսան է։ Հետո ավտոբուսը բերանք ամիցքին։ Չէ, որում այդ եմ, անտեղ եկ ենք։ Երեք փորելու դու տվակ։ Արաշնագություն են։ Համաշխարհը։ Հաշտից միջավ բատանն ա որ ո՞մը։ Շտիպա դուրս եկա։ Մտել է գոնե իր։ Ինա քիրես մասի մտածել։ Հաղթանակը մի երեխա կդու վերան դառնա։ Հապլան թա սպասում են, եթե կներնի ծարծում են։ Հանգ եստեմ, բայց միշտ մարդական ոգի են, մեզ թորը է ուրիշ պանային, ուրիշ պանային, անդհատ հաղթանակի մասին է խոսում, պիտի հաղթենք, թուրք հիրավոր չունի, որ դինի մեր երկրի, ճիշտ նսած մեկ էլ եք էլ սպասում, որ ինպես դինի։